Okay, George, սկսենք նախ ողջույն, սա մի հոգել մեզ կմիանա, դա մի քիչ ուշանում է։ Դե մի փակի, դες հեսա պետք է գալու։ Շնորհավորում ձեզ, բոլորդ ներգրավել եք այս internship-ի մեջ։ Հուսով եմ, որ մոտակա 2 ամիսը առնվազն միասին հետաքրքիր ճանապարհ ենք անցնելու ու դուք վերջում աշխատանքի կանցնեք մեր մոտ։ Ուզում եմ այս պահը շատ կարևոր է ֆիքսեք բոլորդ, ովքեր հետո վիդեոյով գնային կամ որ դուք փոխանցեք, այս բարեգործական ակցիա չի, այս internship չի, որտեղ դուք սովորում եք ծրագրավորման լեզու, այս internship-ը, որտեղ ձեզ սարքում են ծրագրավորող ֆիրմայում աշխատելու համար։ Այս ֆիքսեք։ Ու եթե դες տեսնենք, որ մարդը այդքան լուրջ չի վերաբերվում այն պրոցեսին, ինչ որ ստեղ կատարվում է, ցավոք ինքը դուրս կմնա ծրագրից, ու այդ ցավալի է, բայց տենց ալնելու, որտեղ ռեսուրսները ցավոք սահմանափակ են, իսկ մեր հոսանքները գնաց։ Թե չէ, պրոստը մանուզն է, բայց լույսը անջատվեց, թե ինձ տված։ Եվ ես լույսն է աչքիս ընգեր, տենց տված լա։ Դե ոնց որ թե բոլորիդ հետ ծանոթ եմ, ինձ ներկայացնելու կարիք չկա, ես Մադաթեքի տնօրենն եմ, նաև ծրագրավորող եմ, Ճիշտ է, ծրագրավորման պրոցեսից իրական շատ նեղ է, եթե ես փորձեմ սկսել աշխատել, տենց շատ ցածր մակարդակից պիտի սկսեմ, բայց ոնց որ տարիների փորձ կա հետևում, ես անդադ ծրագրավորման մեջ եմ արել, ինչ-որ ինտերնալ պրոջեկտներ եմ արել եւ այլն։ Up to date վիճակում եմ արել։ Գիրքը բոլորդ քաշել եք, տեսել եք, գիտեք, թե syllabus ոչ մի չեք նայել։ Ձեր account-ները, որ տվել էի դրա մեջ խորացել եք, հեչ բզբզել եք, այդ ինչ account-ներ էր։ Okay։ Հենց այդ նպատակով այսօր մենք internship-ի ինչ դուրս եկնոմ չէ։ Առաջի անգամ չէ։ Այսօր մենք ոնց որ internship-ի ծրագիրը չենք անելու, այսօր intro-ի կարգի օր անելու ու այսօր ձեզ ուղղակի ծանոթացնելու եմ ռեսուրսներին, որոնք կան ու ռեսուրսներից, որոնց կարող օգտվեք ու օգտվելու եք։ Նախ ուզում եմ ասեմ, որ ովքեր որ ստեղ են սովորում Moodle-ի համակարգին ծանոթ են կամ educational learning management tool-ին ծանոթ են։ Ես 4 օր փորձում էի մեր սերվերի վրա Moodle նստացնել, որ Moodle-ից օգտվեինք, այդպես էլ չստացվեց Moodle նստացնել, Moodle-ը տենց շատ կեղտոտ էակ է, չի ստացվում։ Հա, ու իտոգում եկանք այն եզրակացության, որ ավելի հեշտ է թազա learning management tool գրել, քան թե այդքան տանջվել Moodle-ը ինստալ անելու համար։ Մենք ձեզ կտանք կայք, որտեղից դուք կկարողանաք ձեր այդ հաշիվները, որ ձեզ տվել էինք, օգտվելով լոգին լինեք, տեսնեք ձեր կուրսերը, տեսնեք տնային հանձնարարությունները, task-երը եւ այլն։ Բայց նախ ուզում եմ ծանոթանալ այն ռեսուրսի հետ, որը ձեզ տվել եմ։ Ուզում եմ բոլորդ մի հատ մտնեք portal, բոլորդ ակտիվացրել եք, չէ՞, մեյլերը, որ ձեզ տվել էի։ Իդեպ Wi-Fi password-ի խնդիր կա, AUA guest 357։ Okay։ Եկեք հեշտացնեմ ամեն ինչ, office.com։ Հա, իրականում նույն տեղն է անելու, մտակ բոլորդ, office.com։ Հիմա մտնում եք sign in։ Ստեղ գրում եք այն մեյլը, որը ձեզ մենք ենք տվել, ոչ թե ձեր մեյլը, այլ այն մեյլը, որը մենք ենք ձեզ տվել։ Ես հիմա կհավաքեմ։ Եթե չեք հիշում, այդ մեյլը բան է, ձեր անունը, ազգանունը շնիկ madatek.me։ Password-ը հուսով եմ բոլորդ հիշում եք, հիմա forget password ոչ մեկ չի անելու։ Դու ակտիվացրել ես դա, քեզ մեյլ է եկել։
Share article. Ոչինչ, հեսա ցույց կտամ ում սայթի եկել։ Գիրքը։ Մեյլերը մի հատ կմտնես։ Այնտեղ քեզ մեյլ է եկել Microsoft Online Service-ից։ Ես քեզ հիշում եմ, որ հարցրել եմ, ասել ես հարել եմ։ Password-ը լավ հավաքեք, որ կա։ Այստեղ դուք կարող ես տակ, որ միշտ պահի ձեզ, ես տեղ նոկ տամ, որտեղ իմ կոմպով չեմ հիմա։ Այս էջն է բոլորի մոտ բացել։ Տեսնեմ ինչա։ No, այս դու իշտեղ ես մտել, այս կոնատնական մեյլն ես մտել։ Ջմեն ես մտել ես։ Նաստեղ գրի քո մեջ տված մեյլը։ Բայց իրոք է, ես եմ սպասեմ, իհավ եկել ամենավերջին։ Ամենաառաջին, մի րոպե, չէ, մեզնից չէ, ջան։ Microsoft Online Service-ից պետք է ստացած լինես։ Ինձնից չէ։ Գրի այստեղ գրի անունը։ Չէ, Yahoo ինչ մոռացի, ջմեն մոռացի։ Մտի ինտեղ։ Գրի Microsoft։ Այսի արել ես։ Okay, հիմա այս մեյլը թափի, ընդհակի password-ը, ինքը քեզ այնց նոր password կուզի կապակից, դա։ Okay։ Արագ ետել արա, որ շարունակենք առաջ։ Control C are Control C are Իդեպ Control C are Խնդալու փաստ այս Office-ի password-ները, որ ինքը ավտոմատ գեներացնում է, առաջի 3 տարերը հաճախ բան է լինում։ Ինչ-որ հայ տղաների անուններ։ Հիմա այստեղ նորից փաստ արա։ Մախմերի ինչ էր։ Չէ, այստեղ տեքստում, որտեղ փոխում ես իմ password-ը լավ է։ Հիմա գրի նոր password, որը քեշես։ Այդպես վա գոր չգիտեմ այնտեղ գև ինչ-որ խնդալու վիճակներ հաճախ լինում, երբ որ մանավանդ աղջկա պետք հավաքես, այդպես տղայի անունն է բան լինում, ուղարկում է, ասում ես կավա սիրածի տա անունն է ֆիքսել, բան չի սենց խնդալու վիճակներում մի անգամ համընկել է այդպես ֆիրմաներից մեկում որտեղ գեներացնում էին, իսկականից համընկել էր, էլի, ընկերոջ անունը ու այդ ջեներ, բայց դեպի 200-ից 1-ը, 1000-ից 1-ը սենց կարա լինի։ Okay, դուք ստացել եք բոլորը Office 365 Edition-ը վստահ չեմ, որ նույնը կմնա ձերը միշտ, հա, այս Word, Excel, PowerPoint, OneNote-ը հնարավոր է, որ հետո դուրս գա ձեր մոտից, որտեղ Edition-ը կարող ցածրացնենք, հիմա ոնց որ թանկ է, էլի, այս Edition-ը վճարում ենք, կարող հետո իջացնենք։ Եղավ քո մոտ։ Let me see. Բայց ես կետ համսրել էի դրա հետ կողված։ Իսկ ես իսկալաներում վճարակայքի։ Ինչ է։ Սովիսի համար վճարած չի։ Վճարված է, կարակ իստալ դա անեք, բայց հենց որ ձեր պրոֆայլը փոխվի ու իր մեջ չներառի Office-ը, ակտիվացիան դուս է գալու։ Չէ, պետք է ռեինստալ անեք, վարիանտ չկա, եթե դի ինստալացիք, բայց սա օրիգինալն է, այսինքն եթե մնաց ձեր այս subscription-ը, այդ դեպքում պրոստը ձեզ Office-ի ափերը
առայժմ պետք չի գալու, ով որ ծրագրավորող ամնավ, էլի։ Հա։ Ну, ստանալիժության, եթե դա իսկապես գործի համար դες պետք է կտանք անպայման, էլի, այդպես բան չկա որ չտան։ Եղավ, կողմ։ Բերել է screen-ը որ ստեղ է։ Okay. Ժողովրդի ձեր Office 365-ի հիմնական edge-ն է, դուք ստեղ տեսեք դոկումենտների մեջ վերջին դոկումենտները կարող տեսնեք, որոնք access եք ունեցել, կարող նայեք ինչ-որ բաներ, որոնք OneDrive-ում կամ SharePoint-ում եք օգտագործել։ Հիմա ասես sneak peek եմ անելու մի քանի բաներ, որոնք ստեղ կան ու շատ կարևոր է դուք օգտագործեք։ Առաջինը դրանցից Outlook-ն է։ Պահանջա, որպեսզի բոլորդ թե համակարգչի մեջ, թե հեռախոսի մեջ ձեր Outlook-ի app-ը ունենաք ու login եղած լինեք այդ ձեր կորպորատիվ mail-ը, որտեղ mail-ի վրա նամակներ են գալու։ Այդ պարտադիր պահանջ է, հա, Outlook-ը։ Mobile phone-ի վրա Outlook app-ն եք քաշում ու login եք լինում, կոմպի վրա mail app կա։ Ես օգտագործում եմ desktop տարբերակը, բայց դուք ցանկացած Windows 10-ի մեջ կա Outlook։ Չէ, ներողություն, կա mail։ Այս է, mail։ Այստեղով կարող login լինեք ու ինքը ձեզ շատ ֆունկցիոնալ չի տա, բայց դուք mail-երը ինձնից միշտ կստանաք։ OneDrive-ը դուք ստանում եք մարդա այս պահին 1 տերաբայթ է, բայց ձերը իջեցվի մինչև 300 գիգաբայթ։ Դուք ստանալու եք 300 գիգաբայթ OneDrive, feel free to use it։ Տենց շատ չանձնականացնեք, հա, բայց feel free to use it։ Եթե ձեզ ինչ-որ բան ապեք, կարող եք արդեն օգտվել։ Հաջորդը ինչից օգտվում եք SharePoint-ն է, էդի այս ամբողջի ոնց որ base-ն է, ամեն ինչի հիմնված է SharePoint-ի վրա։ Ու որպես developer-ներ դուք հետո այս իդեպ ասեմ SharePoint-ի համար լիքը ծրագրեր ենք գրելու, որտեղ մեր ընկերությունը զբաղվում է այս տեխնոլոգիաների զարգացմամբ, այսինքն SharePoint-ի բազայով ինչ-որ բան ենք ստեղծել։ SharePoint-ը էդի file system-ը, մի հատ տենց տեղ է, որտեղ ամբողջ թիմը կարող collaborate լինի, իր ֆայլերը online պահի, բաժանվի group-երի եւ group-երի վրա աշխատի։ Հա, sense հետաքրքիր բան է ինքը, իրականում շատ բարդ բան չի, file system-ը։ Բայց միևնույն է, even though այդ file system-ը ինքը ահավոր թույն ֆունկցիոնալ ունի, որի վրա կառուցված են մնացած բոլոր բաները։ Ինչից դուք շատ եք օգտվելու, այդ Teams-ն է, ուզում եմ հիմա մտնեք Teams։ Teams-ը Slack-ին ով է ծանոթ։ Slack-ին։ Slack։ Չեք կարողացել Slack-ը։ Okay։ Այդ ոնց որ team management ինչ-որ tool է, որտեղ բոլորը մտնում են chat-ան corporative բայց level-ի։ Okay, Teams-ը դրա անալոգն է, Microsoft-յան տարբերակն է, ու ինքը մարդիկ կան ասում են ավելի ուժեղ է, մարդիկ կան ասում են ավելի թույլ է։ Ես մտածում եմ ավելի ուժեղ է, որտեղ լիքը tool-եր կա, որ պրոստը պետք է բացահայտել, էլի։ Ձեր մոտ հիմա որ մտնեք Teams, բերելու է ինձ թվում է միայն all members-ը, բերում է ձեր մոտ all members-ը։ Ինչ? Okay։ Ու մոտ է բացել։ Ոչ մեկի մոտ չի բացել։ Հա, երևի առաջի անգամ եք մտնում, դրանից է։ Լինելու է հավանաբար all members-ը եւ լինելու է internship C#-ը։ Այս երկուսը պետք է լինի, որտեղ մնացած դուք թիմերին դեռ access չունեք։ Մնացած օրինակ մեր մոտ ստեղ բաներ են։ Ինչ-որ project-ներ են, տեսեք, այս ամեն մեկը մի հատ project է, ու իր մեջ ամեն մեկ ով որ այդ project-ին relate է, ինքը access ունի ու օգտվում է։ Ձեր լինելու է այս internship C#-ը, հիմնական վայրը որտեղ մնում։ Բացես ձեր մոտ։ Մենակ է սա։ Okay, all members-ին հետո կավելացվի։ Կավելացնենք ձեզ։ Սա այդ մոտ բացեց։ Microsoft-ում մի հատ տրեյներ կար, ինքը երբ որ դասեր էր անցկացնում, ինչ-որ բաներ անում, որ պետք է loading անել, ասում է չակա, հիմա ինն է։ Սպասում ենք մինչև բացվի։
նստի։ Համակարգիչը բացի։ Բացեց բոլորի մոտ։ Something went wrong. Refresh արել։ Ուղղակի refresh։ Maybe we're not. Check. Անելեքը մոտ բացել է։ Երևում այս թիմը։ Open chat. No. Ապի մասին հետ։ Open դիա։ Okay. Ուզում եմ հասկանալ ոնց են աշխատում այս թիմերը։ Այս թիմերը դրանք SharePoint-ի գրուպաներ։ SharePoint-ի գրուպաները ինչ են իրանից ներկայացնում։ Իրանք ուրեմն ունեն երկու էլեմենտ։ Իրականում ձեզ հետո որ access տանք կնայեք ուրիշ տեղերում լիքի այս article-ներ եմ դնում, սրանց մասին բարակ կարդաք, սովորեք Office 365 and research կորդ տամ անեք, որ հասկանաք ինչ է twin բանը։ Ու հետո դուք իրա վրա develop եք, էլի անելու, դրա համար լավ կլինի, որ դուք իմանաք։ SharePoint-ի վրա սարքվում է group եւ site։ Դրանք իրականում նույն բանը չեն, բայց արտաքին user-ի համար նույն բանն է։ Site-ը էդի content-ը, group-ը էդի user-ների ինչ-որ collection-ը։ Site-ը էդի ցանկացած post, file, text, image, ամեն ինչ որ կպահեք դուք, այդտեղ պահում է դա։ Group-ը access-ը տալիս, то есть այն մարդիկ, որոնք այս group-ի մեջ չեն, այս content-ին access չունեն։ Որովհետև SharePoint-ում ես կարող եմ միլիոնատ ֆայլ ունենամ, բայց այս group-երը օգնում են, որ ես բաժանեմ content-ը ըստ անհրաժեշտության։ Հիմա այս թիմերը հետևից իրանք ուղղակի սայթեր են, ու իրանք ունեն member-ներ, հա? Սա լոդանի մոտ։ Այստեղ member-ներն են, հեսա խնդրեմ։ Channel-ները, դրանք ուղղակի պապկաներ են, որոնք կա այդ դիրեկտորիայում, դե setting-ներն ու app-երը հետ, հա, եւ կա նաեւ, երբ որ մտնենք օրինակ general, կա նաեւ files։ Հա, այսա content-ի ինչ-որ մի հատ բան է, plus conversations։ Կոմոդ միացավ։ Ինչ Wi-Fi է կապած։ Guest-ին։ Չի բերում։ Ահա, լավ, չէ, սա կապա Wi-Fi։ Okay, մտի office.com։ Չէ, ես թիմեր կրոնանալ։ Մտի office.com, որ login լինես։ Քո username password-ը, որը մեզնից ես ստացել, հիշում ես։ Ես Մատաթեք է մի Հա, ոնց որ, մի վարքյան, արդիկ ուր եմ մտնում։ office.com, ընդդարից սայն։ Ժորջան, այս թիմին ահա որ ուժեղ հետևում եք։ Ինչ եք հետևում։ Ցանկացած post, որը conversation-ա, ոչ թե assignment-ա, ոչ թե reading ինչ-որ material-ա, ցանկացած other post, ստեղ ա դրվելու։ Օրինակ, եթե deadline-ա մոտեցել, ուզում եմ ձեզ հիշացնեմ, ստեղ եմ գրելու, որ հիշացնում ձեզ, սենց բան կա։ Եթե օրինակ, չգիտեմ, դասերից դուրս մի հատ միջոցառում ենք կազմակերպել, ուզում ենք դուք էլ գաք, ստեղ եմ գրելու։ Ցանկացած information rather than academic ստեղ ա դրվելու։ Իսկ ես connect ա եղած բանի mail-ի հետ։ Իսկ այստեղ ինչ գրում ես, ինչ որ update գրում ա, բայց Միայն personal message-ները։ Մնացածը բան։ հնարավոր չի setting-ներով փոխել, որ ինչ մնում ա։ Չեմ ստուգել, անկեղծ ասեմ, չեմ ստուգել, բայց տեսնում եք ստեղ այս get up։ Տեսնում եք ես։ Ուզում եմ սեղմեք իրա վրա։ Մենք մի 10 րոպե ունենք։ Ինչ։ Մենք մի 10 րոպե ունենք։ Չէ, wait, no, cancel տվեք, եսի եթի չի։
cancel տվեք, այս appը պետք չի քաշել։ Այսի desktop appն է, ես օգտագործում եմ իրան, անկեղծ ասած ինքը լավը չի։ Ահա որ կախում է, ահա որ վատն է։ Ձեր mobile store-երում հենց հիմա կարող եք search անել Teams, Microsoft Teams։ Chrome-ի համար չկա։ Չէ, extension չի։ Այսինքն չգիտեմ, կարաս փորձես, բայց իմ իմանալով չկա։ Mobile-ի վրա search եք անում Teams։ Դու login եղար։ Մի բան կլինի հարցնեմ։ Այս մեյլը պետք է Չէ, Microsoft Online Service-ից եկել, բայց քեզ կարամ հինգ անեմ, դու մի անգամ login եղել ես։ Չեմ եղել։ Հաստատ։ Հաստատ։ Okay, ուրեմն search արա Microsoft անես online service-ից բերելու որ քեզ բանը։ Ինձ չի մեյլը գալիս, էլի Microsoft-ից է գալիս։ Microsoft Teams անհնար է։ Բոլոր պլատֆորմների համար կա։ Այս ուր ես մտել։ Store մտի։ Քո store ուր է, Play Store։ Այնտեղ սուր։ Ահա։ Էդի քաշեք, այդ դեպքում notification-ներից այս բարեբումը գալու է, արդեն notify կլինեք հենց ինչ-որ բան լինի։ Հիմա, դուք ստեղ կարաք ցանկացած բան գրեք, ցանկացած տեքստ, հա, կարաք ստեղ տակից տեսեք image-ներ անեք, վիդեոներ անեք, meet now անեք, ստիքերներ ուղարկեք, GIF-ներ եւ այլն, ես բաներն եմ, նույնիսկ մեմեր եմ ակտիվացրել, որ ստեղ կարողանաք տակ, ցանկացած բան դուք կարողանալու եք գտնեք ստեղից YouTube-ից, Weather-ից եւ այլն։ Ու store-ը ինձ թվում է հետո ընթացքում ըստ անհրաժեշտության նոր բաներ կանենք, attachment-ներ եւ այլն։ Conversation գրելը շատ հեշտ է, hello everyone. Me. Okay. It's over? Yes. Okay. Շատ հեշտ է։ Այս ինչ ես ավել։ Meeting ես անում։ Okay. Եթե ուզում եք ինչ-որ մեկին ինչ-որ բան ասեք։ Okay, անջատեք, please։ Okay. Տեսակ նաև ոնց է meet now-ները աշխատում, բայց մենք meet now-ները ուրիշ ստեղով չենք վիդեո չաթերը անելու, հեսա ցույց կտամ ինչ-որ ենք անելու։ Okay, եթե ուզում եք ինչ-որ մեկին mention անեք, օրինակ ինձ ուզում եք message անեք, չէ՞։ Մի հատ շնիկի նշան եք դնում եւ կարող եք ցանկացածին բան անել։ Անունը գրեք, ինքը միանգամից, ես ինչ չեմ կարող դրամանից շիֆր տալիս, ասենք Մարիամ։ Մարիամ։ Պետք է ուներ, Մարիամ։ Okay, sense կարաք սխմեք։ Աշոտին չի բերում։ Okay, աշոտի երևի ես խմբում դեռ չկա։ Okay, anyway, պատկերացրեցիք ոնց է աշխատում ինքը։ Հա? Facebook-ի պես է, երբ որ ես enter արեցի, հետո կարամ այսպես անեմ, միայն անունը թողեմ, մի հատ delete-ը անեմ։ Կարամ գամ մեջտեղ, այսպես անեմ ազգանունը, իսկ թվում է դժը։ Հա, պատկերացրեցիք, կամ անունը կամ ազգանունը, մեջտեղից չկարողացամ։ Okay, բայց ամենակարևոր բանը ստեղ ֆայլերն է։ Հիմա ստեղ դուք ունեք էսի syllabus-ն է, բոլոր կարող եք քաշել ունենաք։ Ծրագիրն է, թե ոնց է ամեն ինչ գնալու։ Ինչի ես չեմ փողան ուզում ամեն։ Չի աշխատում։ Okay, ձեր մոտ կարաք download անեք իրան, նայեք։ Ես հիմա չգիտեմ, թե չի աշխատում։ Եվ այս երկրորդը գիրք է, որով սովորելու եք։ Ասեք ես սյուժեսի քաշեմ։ Մեծ բացեմ, որ նայենք ինչ է կատարվում։
Okay, anyway. Այս Teams-ը պատկերացրեցիք։ Ընդ որում ձեզ մի հատ բան ասեմ, դուք կարող ինքնուրույն channel-ներ բացեք, այդ channel։ Ձեզ պետք է որտեղ բան թույլ տա, չէ՞։ Այս 3 data-ը մեկ թույլ է տալիս։ Ինչքան կմոն է Slack-ին։ Դե ինքը անալոգն է Slack-ի։ Պրոստը ավելի կորպորատիվ է սարքած։ Իրականում connection-ը մյուս բաների հետ ահավոր բարձր է։ Ահա, okay։ Դուք կարող հանգիստ ձեր համար channel-ներ բացեք, իրար մեջ շփվեք, բայց հիշեք, որ ստեղ ինչ channel բացեք, ես տեսնում եմ։ Ինձնից բան բացելու համար թազա թիմ բացեք։ Բայց ամենաարդյունավետը միևնույնն է մնում է բանը։ Messenger-ի chat-ը, էլի, որ հաստատ private-ը չեմ կարող։ Սրանց մի ձև կարող եմ բացել ես գտնեմ, սեր ադմինիստրատոր։ Okay։ Չի ուզում քաշվի ինքը։ Ինչ message ginger կամ delete for everyone or unsend aնել ունի message։ Instagram-ը։ Telegram։ Վստահ չեմ, կարելի է հենց հիմա փորձել։ Delete, հիմա էսի delete անեմ, տեսնենք ձեր մոտ delete եղավ։ Okay, ուրեմն լինում է։ Հա, եթե սխալվել եք ինչ-որ սխալ բան եք գրել, անուղելի չի ստեղ, եթե չեն տեսել ու screenshot չեն արել։ Okay։ Հաջորդ բանը, որտեղ ուզում եմ գրանցվեք անպայման, այդ Yammer-ն է։ Ինչ է Yammer-ը։ Yammer-ը Facebook-ն է բիզնեսների համար։ Yammer-ում social network ենք, բացում ենք directory, ընդ որում ինքը բացարձակ ձրի ծառայություն է, եթե դուք ասենք չգիտեմ, ինչ-որ community team-եր ունեք, որը ուզում եք այտենց social network-ի function լինի, կարող բան անեք ու հանգիստ օգտվեք։ Հիմա 3 հոգի ենք գրանցված մեր directory-ում։ Կայֆը այն է, որ ես այդտեղ կարամ ինչ-որ նորություններ գրեմ, կարամ announcement անեմ, կարամ ինչ-որ մեկից գովամ, հա, praise անեմ, ընդ որում ստեղ տարբեր emotion-ներ կա, poll-եր կարամ տարբեր անցկացնենք, ինչ-որ քննարկում ունենանք իրար մեջ հասկանանք ոնց պետք է անել եւ այլն։ Բայց ինքը business focus է, օրինակ ես հիմա notification-ը ինչ-որ մեկը բան է եղել, join արել։ Հա։ Send once for how? Չէ, դու չես հաշվում։ Դու դեռ չես գրած։ Okay, Yammer-ի համար նույնպես mobile app կա, կարող քաշեք, օգտվեք։ Ինքը շատ հարմար է, այս app-երը խորհուրդ կտամ բոլորը տերասում մեջ ունենան։ Հա։ Հաջորդ service-ը admin-ը ձեր մոտ չկա, planner-ը։ Հաջորդը planner-ն է, որը էլի դուք կարող օգտվեք, չնայած առայժմ planner-ում ձեզ հարց չի դրվելու։ Planner-ը էլի նենց տեղ է, որտեղ task-երն է դրվում, հա։ Ընդ որում ձեզ ասեմ, ամեն մի team Okay, մտեք այս տեսնում եք այսի։ Այստեղից all apps, այստեղ պրոստը ամենաշատ օգտագործվածներն է, էլի ցույց տալիս։ Planner։ Հա, planner։ Ինքը թույլ է տալիս task-եր ավելացնել, հա։ Ընդ որում ձեզ ասեմ, SharePoint-ի այն սայթերը, որոնք Teams-ում թիմեր են, ստեղ են պրոյեկտներ են։ Ոսի ես իրանց կարամ task-եր ավելացնեմ։ Այդտենց կայֆ ձևով է ինքը աշխատում։ Ինքն ամեն ինչ կպած է։ Ես երբ որ SharePoint-ում բացեցի մի հատ site, ինքը Teams-ում դառնում է communication ինչ-որ տեղ, planner-ում դառնում է project, ու սենց ամեն մի տեղ լինում է։ Այս ասենց։ Հաջորդ բանը, որից կարող դուք օգտվեք, որ էլի հավես է ու ձեզ կարա պետք կա, այդ Delve-ն է, ուրա, այս է Delve-ը։ Ինչ է Delve-ը։ Delve-ը այդ ոնց որ business blogging-ի ինչ-որ կետ է, որտեղից կարող դուք նայեք բոլորի activity-ները։ Հիմա էսի image-ն է։ Այս ձեր մոտ չի երևալու, քայլեր դուք access չունեք այս ֆայլին, դες հիմա որ մտնեք, ձեր մոտ երևալու են այն ֆայլերը, որոնց դուք access ունեք։ Բայց ինչն է կայֆ, հիմա որ դուք իմ մոտ մտնեք, ստեղ իմ skill-երն է տալու։ Եվ մի հատ էլ բաժին է տալու, որտեղ ասելու է, թե ինչ skill-եր ունեմ ես ու ինչ skill-երի, ինչ հարցերի դեպքում կարող ինձ դիմեք։ Ինչ է այս ձեր համար օգտակար, որտեղ դուք կարող բան անեք, մյուս մարդկանց գտնեք
հա, search անեք, օրինակ այս դեպքում դες կարա պետք կա Մարիամի պրոֆայլը, հա, տեսեք, այս իրա սկիլերն, հա, ու դուք այս սկիլերով իրան կարաք դիմեք միշտ։ Մարիամը տեխնիկական տնօրենն է, Մարիամը ով որ նոր եկավ ու գնաց ինքն է։ Մեր հետ կա նաև Աշոտը, բայց ինքն էլ կմիանա մեզ շուտով, էսա։ Ինքը դժվար դրացած, ինքը դե։ Չէ, դրացել է։ Ինքը ձեզ կարող օգնի այս հարցերում։ Հա? Գուգլը բանելի կզարգի։ Կարող։ Պատկերացրեցիք, չէ՞, դելն է ինչ համար։ Պլյուս եթե օրինակ նայեք, այստեղ post-երը ավելացվում, ես օրինակ հիմա դեռ չեմ արել, բայց post եմ շուտով անելու mailing culture-ի վերաբերյալ, draft-ը դեռ աշխատում է օրինակ էս, հա։ Այսինքն դուք մեր post-երն կարաք նայեք ու հետաքրքիր ձեր համար discovery-ներ կարաք անեք, թե ինչը ոնց է երբ։ Վրոդի այս app-երն է, որ դուք այդտեղ կարաք օգտվեք ու տենց հավես կլինի, կալենդարը ձեր մոբայլ app-երի վրա որ Outlook-ով բան անեք, login լինեք, կալենդարի վրա հայտնվելու է այս պրոֆայլի կալենդարը։ Ինչի է դա պետք։ Այնտեղ դրվելու է link-ը, որով դուք կարաք, հա, մի բան էլ մոռաց ասեմ, դուք ստեղ նաև ունեք Skype for Business, բայց ստեղ ինքը չի երևում, որտեղ ինքը առանձին ծրագիր է։ Եթե կոմպի մեջ ունեք Office ունեք մեջը։ Okay, եթե բացեք Skype for Business, ինքը բոլորի մոտ կա, եթե 16 թվի Office-ն է, իրեն երբեք չեք օգտվել, վստահ եմ, որտեղ ինքը ոչ մի ֆունկցիոնալ չունի, քանի դեռ դուք լոգին չեք եղել։ Բոլոր այս հանդիպումները Skype for Business-ով ուղիղ եթերում stream արվելու։ Երբ որ դուք ձեր կալենդարի մեջ մտնեք, այնտեղ link է տալու ձեզ, ոնց կարաք դուք access ստանաք, ոնց կարաք access ստանաք այս meeting-ին, հա, օրինակ եթե հիմա այսրան չէի, այսօր չկա, այսօր տեխնիկական խնդիրների պատճառով չկա, մյուս դասից լինելու է, հա, բացի այդ նաև ձեր հետ share կանենք record-ները, то есть հիմանակ record-ը արվում էլի, այս meeting-ը, հա, հետո դրանք upload արվելու ու չգիտեմ public կդնենք թե չէ, բայց private հաստատ դուք access կունենաք։ Հա, ուզում եմ ասել Skype for Business-ը ձեզ պետք է որ join անեք։ Իրականում պարտադիր չի Skype for Business-ը, web app-էլ կա, որով կարաք կպնեք առանց ձեր login password-ի, բայց access-ները շատ քիչ առնելու, եթե տենց կպնեք, Skype for Business-ը ունեք, կարաք օգտվեք։ Հա, ու կալենդարը, եթե դուք բան անեք, ձեր մոտ ցանկացած device-ի վրա login լինեք, ինքը երևալու է, իր այդ հաճարած կալենդար կա, եւ իր վրա ձեզ ես դնելու եմ meeting-ներ, դուք կարաք դա նաև օգտվեք որպես orientation ինչ-որ բան, որ ձեր պլանները կազմեք, հա, կարող է ինչ-որ event ենք դնում, ձեզ հրավիրում ենք, որ նախորդ իմանաք էլի, երբ որ գործ պլանավորեք, չգիտեմ դուք օգտվում եք արդեն calendar ինչ-որ app-երից, որ ձեր գրաֆիկը կազմեք, թե հենց հիշողության վրա եք ամեն ինչ անում։ Okay, ես հիշողությանս շատ վաղուց չեմ վստահում էլ, որովհետև հիշողությունս ինձ միշտ դավաճանում է։ Հա, ոնց որ իմ մոտ Outlook-ն է որոշում ես ոնց եմ ապրում։ Եթե Outlook-ը ասում է գնա այս իշտելը, գնում եմ այդ իշտելը, ասում եմ մի գնա այդ իշտելը, ֆելոք ոնց ասում եմ։ Եթե մենակ hack անեք իմ Outlook-ը ու ինչ-որ բաներ այդ անեք, կարաք իսկականից իմ կյանքը բան։ Ասենք ինչ-որ մեկը hack անի, ինձ կարա իր ուզած տեղը տանի, հասցնի, real է, շատ։ Այս երկու ֆայլերն էլ download եք անում, ես չկարողացա տենց էլ download անեմ այս մի ֆայլը, փորձեմ SharePoint-ից հիմա download անել, բաններից թողինք download անեմ։ Հա, իդեպ, ֆայլերը upload եք անում, եթե Teams-ը, ուզում եք ինչ-որ ֆայլ upload անեք, միայն Teams-ով, SharePoint-ով մի արեք, որտեղ ստեղ տեխնիկական հարցեր կա ու կարա խնդիր առաջանա։
մի քիչ syllabus-ից խոսամ, հետո խոսամ ափերը, որոնք դուք պետք է անպայման սովորել բանանեք։ Okay. Ժողովուրդ, ուրեմն ստեղ մի հատ կուրս կա C# Fundamentals for Absolute Beginners։ Link-ը արած, PDF-ի վրա ինքը link-ը։ MVA-ից է, Microsoft Virtual Academy-ից է, շատ է դասախոս է, ես այս կուրսը ամբողջությամբ նայել եմ մի քանի անգամ։ Ինքը լրիվ սկսնակների համար է, ուզես լիքը բան է սովորացնում։ Դուք անպայման այս կուրսը մինչև մեր հաջորդ հանդիպումը նայեք։ Ինքը ընդհանրապես 7-8 ժամ է, շատ մեծ կուրս չի։ Ինձ թվում է օրական 2 ժամ նայելով լրիվ օքեյ է, կարող հասցնեք, հա։ Տնային այսօր մեկը չեք ունենալու պարագումու, homework չի լինելու, դուք կարող եք էսի ոչ անեք, անպայման։ Բայց հետո դասերի ընթացքում էլի lesson-ներ կան, որոնք պետք է վերանայեք։ Մեր մոտ մատերիալները լինելու է երկուսը, մեկը գիրքն է, որը էլի դրված է, հա, բանում, թիմում, հեսա։ C# 7 with net and net core, եւ այս վիդեո կուրսն է։ Այս մեր 18 շաբաթվա ծրագիրն է, որով շարժվելու ենք մենք։ Հա? Ամեն մի շաբաթ ունի իր reading մատերիալը ու lesson-ները։ Դասերը ոնց են անցնելու։ Դասերը անցնելու են գրքով, բառացի գրքով։ Մենք գիրքը scroll ենք անելու, նյութը քննարկելու ենք, կոդ ենք փորձելու։ Գիրքը նայելու ենք, scroll ենք անելու, փորձարկելու ենք։ Այս սկզբունքով ենք աշխատելու։ Գիրքը դասերը կարդում եք միջև դասը, հա, երբ որ տեսնում եք, որ հաջորդ դասի համար այս մատերիալն է, կարդում եք այդ մատերիալը, ամբողջ գիրքը կարակ չունենեք, ես չեմ պարտադրում։ Սկզբից սովորելու ենք ինչ է այս .NET Visual Studio-ն, հետո C#-ի հիմնականը ու անցնելու ենք Open։ Ծրագիրը ահավոր խիտ է։ Դեզ անկեղծ ասեմ, այս ծրագիրը ես գրել եմ 8 ամսվա համար։ Originally այս ծրագիրը երբ որ գրվել է 8 ամսվա համար է գրվել։ Բայց մենք ունենք 2 ամիս, ոնց որ 2 ամսում պետք է անցնենք այս ամբողջը։ Դժվար է առնելու, շատ դժվար է առնելու։ Պետք է ջանք թափեք, հա, լիքը։ Բայց հնարավոր է։ Ես գնահատում եմ։ Okay։ Ստեղ մենք 2 ժամ ենք ամեն դասին բան անելու, մնալու նենց որ ստեղ չէ, մի հատ էլ կես վրանա պետք է։ Էդ էլ ես ուրիշ բան պետք չի։ Արագ անցնելու ենք ամեն ինչի վրայով, եթե հարցեր եք ունենում։ Ես միշտ online եմ, միշտ accessible եմ, Teams-ով կապնվում եք իմ հետ երբ ուզեք, video call-եր եթե պետք է անենք իրար մեջ, եթե ուզում եք իրար բան անենք, Skype for Business ենք օգտագործում, բացառապես Skype for Business ենք օգտագործում, Skype for Business-ը ընդորում ասեմ իր մեջ ներառում է բոլոր video caller-ների functionality-ին, plus ասենք TeamViewer-ի functionality-ն իր մեջ։ То есть ես через Skype for Business կարող եմ access ստանալ ձեր կոմպին, եթե դուք թույլ տաք, էլի իհարկե։ Այդ նշանակում որ եթե ունեք ինչ-որ կոդ չի ստացվում, ես հանգիստ կարող եմ access ստանալ, edit անեմ, օգնեմ եւ այլն։ TeamViewer բան ոչ մի չենք օգտագործելու, օգտագործել ենք միայն Skype for Business connection-ը, audio, video, էտա։ Okay։ Ծրագրի հետ կարող եք ծանոթանալ, մոտավոր պատկերացում կանեք, այս վերնագրերի keyword-երը օգտագործելով կարող եք դաժե research անեք ինչի մասին է խոսքը, չնայած դեռ ոնց տենում եք դասերի մանավանդ սկզբի հատվածը, մինչև 13-րդ դասը վիդեո դասերը պարունակում է ինֆորմացիա ու կարող եք հանգիստ օգտվեք նայեք։ Ամեն դասից առաջ ասեցի, հիմա ամսի ուրբաթ օրը մենք երկրորդ դասն ենք ունենալու, իդեպ չորեքշաբթի օրը դաս ստեղ չկա, AOA փակ է, այդ օրը չենք անում ամերիկայի անկախության օրն է, այդ օրը բացում ենք ոնց է Day of Independence, թե Independence Day։ Այդ կինո երկու սերիաներն ենք նայում, ուրախանում ենք։ Ես այդ օրը հանգստանալու եմ։ Երջանիկ օր եմ սպասում։ Ինչ? Կարակ, ես Երևանում չեմ լինելու, ինձ ընկերներս հրավիրել են քաղաքից դուրս, ու ես անչափ երջանիկ եմ այդ առիթով, բայց դուք կարակ Teams-ում բոլորդ իրար access ունեք։ Հա, դուք այնտեղ կարակ նույնիսկ channel մի հատ բացեք, չգիտեմ, Party on Independence Day, հա, գնաք այդ party-ն, հետո բայց անպայման channel-ը ջնջեք, որ շատ աղ չհավաքվի։
Այո։ Մի հատ channel պետք է լինի party, Ինչ։ channel-ը միշտ մնա party, մի հատ։ Եթե party մի հատ channel եք անում, ես միայն կողմ։ Okay։ Ֆիքսեցինք, չէ՞, ինչ եք անելու։ Վիդեոուղիների մագրում եք միջով պատնայում եք, պլյուս ամեն դասից առաջ կարդում եք իր մատերիալները։ Okay։ Թույն։ Ինչ ծրագրեր եմ ակնկալում, որպեսզի դուք քաշեք ու ունենաք։ Առաջինը այդ Teams-ն է, որը հեռախոսների վրա պարտադիր պետք է ունենաք։ Play Store-ում ուղղակի կամ App Store-ում search եք անում, ինքը accessible է։ Երկրորդ բանը այդ Outlook-ն է, որ ես ուզում եմ դուք ունենաք։ Հա? Outlook-ը հեռախոսների վրա եւ Windows 10-ի դեպքում ինքը արդեն built-in կա, просто պետք է login լինեք ձեր account-ով։ Երրորդ բանը Yammer-ն է, որ ուզում եմ անպայման login լինեք, register լինեք ու app-ներ ունենաք, որտեղ ընդդեմ ինչ-որ քննարկումներ հետաքրքիր կարելի է անել։ Չորրորդ բանը, որ ուզում եմ ունենաք, այդ Visual Studio-ն է եւ Visual Studio Code-ը։ Հիմա բոլորով migrate ենք գնում visualstudio.com Ատակ բոլորդ։ Իդեպ մենք ոնց որ թե Mac-ով մարդ չենք ունենալու, չէ՞։ Լիանայի կոմպա։ Այն մի հոգին դուք accept անեք իրան, եթե չեմ սխալվում, իրանը մանկա։ Okay։ Okay։ Anyway, բոլորի համար կա։ Ուզում եմ ասեի Mac-երի համար էլ կա, էլի, կարան չանհանգստանա։ Արդեն Visual Studio-ն ընդդեմ է հասանելի։ Ոնց եք անում։ Visual Studio Code-ը բացարձակ անվճար է, ինքը text editor-ը իրականում, բայց programming-ի twin ինչ-որ extension-ներով։ Okay։ Այդ Visual Studio ունես, որ թվի։ 17։ Okay, Craig հարած թե օրիգինալ է։ Օրիգինալը ոնց է։ Okay, ինչա, community-ա թե professional-ա։ Okay, սա կնայ։ Visual Studio Code-ը անվճար է բացարձակ, այս մեկն է, երրորդն է։ Հա? Իրան անպայման քաշում եք, դնում եք, մենք որոշ բաներ հենց ընդեղով ենք անելու, որտեղ basic-ից ենք սկսելու, լիքը բաներ մենք պրոստը command line-ով ենք անելու եւ ոչ թե user interface-ով, որ դուք ավելի խոր հասկանաք տակից ինչ է կատարվում։ Երկրորդ բանը, որ ուզում եմ քաշեք, այդ Visual Studio-ն է։ Ստեղ ուրեմն կա տարբեր, տեսա, տեսեք ասում եմ, Mac-OS կա եւ Windows կա։ Որ ուզում եմ դուք հաշվի առնեք, այդ version-ն է։ Ստեղ 3 հատ version է տալիս, ցավոք մենք Visual Studio-ին access չունենք առայժմ, դες Microsoft-ը մեզ տենց access չի տվել, իսկ Visual Studio-ը շատ թանկաճիկ է, մենք չենք ուզում դեռ առնենք, տարպես այդ ամուր թիմի համար առնենք $15,000 կարգի վճար պետք է անենք, այդքան փոլ դեռ չունենք, քաշում ենք community, community-ն բացարձակ անվճար է, ֆունկցիոնալ տեսանկյունից ինքը սենց ասեմ 90%-ով նույնն է ինչ որ դաժե enterprise-ը, հա? Մի քիչ նեղ հարցեր կա, որ ավելի enterprise-ում հարմարեցրած է, enterprise-ների համար ստեղ հարմարեցրած չի։ Քաշում ենք community-ն install ենք անում։ Շատ պարզ է installation process-ը, ես թիմում video կդնեմ ոնց են installation անում, то есть այնտեղ ընտրությունները ինչ կարող կանեք ու կասեմ ինչ տարբերակ են։ Ուզում եմ download անես, That's cheap. Ինչ? Չէ, նույն կախված է իրականում ինչքան բան եք դրել ու ինչ ինտերնետի արագություն է։ Install-ը արագ է։ Հա, professional crack արագ։ Okay. Կարաս uninstall անես, reinstall անես, կարաս թողես։ Ամեն ես չգիտես Craig հարած երևում է։ Visual Studio-ն է երևում։ Չեմ կարծում ինչ որ մեկը իրան pro-նվիրել։ Ու չեմ կարծում ինքը $2,000 pro-ի համար փոխատվել էլի։ Որտեղ իսկապես արժի $2,400։ Հիմա Microsoft-ը single Visual Studio չի վաճառում։ Վաճառում է developer package-ը,
որ իր մեջ ներառում է մի քիչ Azure, մի քիչ Visual Studio Team Services, պարունակում Visual Studio, ասենց սերվիսներ է, էլի, իրար մեջ հավաքած, որ այդ արժի $2400, եթե մի հոգու համար ես առնում, այդ թիմի համար ավելի թանկ է, 14-15,000 $, ինչ ասենց։ Okay։ Community-ին բացարձակ անվճար է, դուք կարող legal ունենաք, առանց ոչ մի խնդիր, առանց ոչ մի բան։ Հա? Այնտեղ ձեզ հարցնելու է ինչ feature-ներ եք ուզում, որ մեջը լինի, ես ձեզ այդ կգրեմ ինչ feature-ներ անպայման ինստալ արեք եւ ինչ feature-ներ կարաք չանեք։ Ու կախված թե ինչ եք անում, ինքը այնտեղ քաշում է իմ կոմպի համար, որ սարքել եմ, իմ մոտ 60 GB ինտերնետից դատա է քաշել։ Որտեղ ես ամեն ինչ ակտիվացրել եմ, եւ որ ամեն ինչ կա։ Հա, ձերը գալու է ձետը մի 15-16 GB։ Արդեն ինտերնետի արագությունից է կախված, ինչ արագության դա կքաշի։ Okay։ Տեսել բարձա, ես դեռ չեմ կարող սրանք ինստալ անեմ, բայց ես անպայման վիդեոներ կուղարկեմ Teams-ում, ոնց է ինչ է։ Հիմա մի հատ հարց, որը Էդուարդն է առաջ քաշել, ինչ եք կարծում, եթե մենք փոխենք չորեքշաբթի օրվա դասի ժամը, հիմա դա 6-ից 8-ն է, փոխենք 4-ից 6-ը։ Ամեն մեկը կարող ասեք, էլի, դա թիմային որոշումը ձայներից է բաղկացած։ Ես համաձայն։ Ովքեր են, ում է հարմար։ Ես մի րոպեից կասեմ։ Okay, որտեղ, հա, մենք սկզբից որոշեցինք ձեր կապնվենք, հարցնենք, հետո նոր ես փորձեմ փոփոխել ժամը, տեսնենք չորեքշաբթի օրը այստեղ կա այդ ժամին բան, թե չէ։ Բայց մի հատ բացասական կողմնություն պետք է ասեմ, հիմա նայեք, ժամը 6-ը հենց դրացավ այստեղ, մեզանից հետո ինչ-որ մեկը լինելու է մանավանդ օգոստոսի մոտ։ Հիմա 6-ից, 6-ից եթե 8-ն է, մեզնից հետո ազատ է։ Դե մեզ պետք է մի քիչ երկար մնալ իրար այդ գործ անել կամ ինչ-որ collaboration անել, մենք կարանք ստեղ մնանք, եթե 6-ից 8-ն է։ Եթե փոխեցինք 4-ից 6-ը, 6-ին 10 եղավ, չենք կարողանալու մնանք ավելի։ Այդ շաբաթ օրը 6-ից 8-ն է մնում, ես շաբաթ օրը ավելի շուտ չեմ կարող ֆիզիկապես։ Մենք երկուշաբթի, չորեքշաբթի օր պատճենք։ Չէ, երկուշաբթի, չորեքշաբթի, շաբաթ։ Հա, okay։ Շաբաթ 6-ից 8-ն է մնալու։ Երկուշաբթի, երեքշաբթի, չորեքշաբթի, հինգշաբթի, մինչև 4:30 դասի է։ Okay։ Ու այդ սկսվում է ամսի 9-ից։ Հուլիսի։ Իսկ եթե 5-ից անենք, որ շոնը 5-ից 7-ը լինի, ես 10 րոպե ստեղից դուրս գամ, կհասնեմ ընդրել։ Բայց եկեք, քանի որ մեր դամասությանը հարմար է, փորձենք տենց անենք, ես արդեն Եթե 5-ից 7-ը լինի մնացածին հարմար կլինի։ Չորեքշաբթի 5-ից 7։ Հա։ Երկուշաբթի 5-ից 7։ Հա։ Okay։ Դե դեպքում ես մենք կճշտեմ կարողանում ենք եթե 5-ից 7-ը սարքենք թե չէ ու կանենք։ Երկուշաբթի ենք փոխում։ 5-ից 7-ը։ Okay, բայց ամեն օր ուրեմն 15 րոպե, 10 րոպե չի պետք է դուրս գամ։ Իսկ եթե հենց դուրս տեղես, չէ՞ դասի։ 4:30 եթե հենց սկսենք։ 4:20 չի վերջը։ 4:20 է վերջանում։ Հա։ Դու դրանից առաջ շատ դաս ունես, թե մի դասն է։ Չէ, դեռ այդ մի դասն է սկսում, էլի։ Հա։ Okay, հիմա։ Okay։ Ինքն մեռած չես լինի, էլի, որ մի անգամից գաս։ Okay։ Ճո, ես կմտնեմ հեսա խոսեմ, փորձեմ հրամշել հարմարեցնել 4:30-ից 4:30 սարքել։ Ինչ? 4:30-ից 6:30։ Այո։ Շատ լավ է, ինձ դեռ հարմար։ Okay, թույն։ Okay, ինչ է ձեզ պետքա պատմեի։ Հա, եկեք գիքնեմ մի հատ սենց աչքի տակով անցկացնենք։ Տոստել յութուբ Բայց դեպքում։ բացել է ինտերնետ չի վերի։ Հա, չէ, ես կբացեմ։ Չունես download-ը։ Գիրքը մեծ է, տեսին կոմպը չի։ Հա, մյուս դասից արդեն իմ կոմպը կնի, պրոցես ադապտերն եմ մոռացել հետս դրեմ ու հիմա HDMI-ը ձերը ոչ։
Դեպս պետք է նաև հաշվի առնել լարը ձգվում, միջև իմ համակարգիչ եթե ստեղ նա թե չէ, ինչքան է։ Կայֆ։ Ակից չի գալի։ Ինձ պետք է մտածել։ Չգիտեմ, տեսնենք։ Մոտ պետք է մտածել։ Գիրքը։ Ժորդ, էսի այն գիրքն է, որով սենց ասեմ, այս գրքի երկրորդ թե երրորդ էդիշնով ես սովորել եմ C# ծրագրավորել։ Ինքը շատ բոմբ գիրք է, եթե հիմա դաժե ես գտնեմ, հələ փորձեմ գտնել։ Սրա երկրորդ էդիշնն է։ C# second edition. Second edition. No. That under Charles. Yes. Այս գիրքն է եղել, այս այն գիրքն է, որով ես սովորել եմ Չոլսոնի գրքով, ինքը ամենալավ գրքերից մեկն է, որը շուկայում հասանելի է։ Իդեպ այն ժամանակ ես առել եմ գիրքը, չէի ֆայլում, որ կարելի է պրոստի ինտերնետում ինչ լավ research անել ու գտնել free տարբերակը։ Որքան էլ կզարմանաք, ես անգամ էլ եմ առել գիրքը, բայց ես անգամ ուրիշ պատճառով եմ առել, որպեսզի official լինի, էլի, կորպորատիվ բարձրայք մի քիչ արդեն դառնա։ Մենք կարելի download անենք, հետո upload անենք։ Ինչտեղ է, ուրիշների քաշ։ Արեք ինչ կուզեք, ես չեմ արել, ես մեղավոր չեմ։ Ես քեզ չեմ էլ ասել։ Հա։ Ինչ, ինչի մասին։ Ինչ։ Okay. Ինքը մեծ գիրք է շատ, 1400 էջ է, իրական կյանքում մոտավորապես այսպես գիրք է ինքը, ու շատ լավն է, իրանով որ կողքինի գլխին տալիս ես, շատ վատ ավերջանում է պատմությունը։ Թվային էլ է, տենց։ Ինչ։ Թվային տարբերակով է։ Թվային տարբերակով չէ, ցավոք ոչ։ Մի հատ հետաքրքիր բան ասեմ, դուք մի հատ այն ժամանակում եք սովորում, երբ որ C#-ը migration-ի մեջ է, ու այդ մի կողմից լավ է, մի կողմից վատ է։ Բացատրեմ ինչ migration-ի մասին է խոսքը։ Գիտեք, որ Microsoft-ը հիմա open source է գնում, open platform է գնում, ինչ որ sense բարի պապիկ է դարել, ինքը բոլորին աջակցում, բոլորին օգնում։ Այդ ոնց որ ամեն ինչ սկսել է իր ծրագրավորման տեխնոլոգիաներից, ու եթե նախկինում կար .NET framework-ը, գիտեք ինչ է .NET framework։ Կար .NET framework-ը, հաջորդ դասին մանրամասն խոսալու ենք ինչ է այդ ոնց աշխատում։ Հիմա կա .NET Core-ը։ .NET framework-ը միայն Windows-ի համար է, ու միայն Windows-ի վրա է աշխատում։ .NET Core-ը ինքը մուլտիպլատֆորմ է, բանի վրա է աշխատում, Mac-ի վրա է աշխատում, բանի վրա է աշխատում, Linux-ի վրա է աշխատում։ Իդեպ, լավ հիշեցի։ Եթե ինչ-որ մեկը Linux-ի վրա է ուզում աշխատի կամ Linux-ի վրա ինչ-որ գործ անում, կարա քաշի, դա Visual Studio չի կարողանա քաշի, բայց կոդը կարա քաշի ու կոդի edition կա for Linux։ Հա? Insider-ներին հանկարծ ձեր չտակ, insider-ները էդի թեստային տարբերակներն են, էլի, քաշեք error-ներով արնելու, stable-ը քաշում ենք, հա, եթե կարաք օգտագործեք։ Հիմա, այս core-ը ինքը մուլտիպլատֆորմ է, նախատեսված է բոլորի համար, նախատեսված է բոլոր պլատֆորմների համար, բայց ինքը լիքը ֆունկցիաներ կրճատած է .NET framework-ից, то есть լիքը բաներ կար որ .NET framework-ով կարելի անել, շատ լավ չասեմ շատ բաներ, բայց որոշ բաներ կար կրճատած է։ Բայց քանի որ այս պահին ոնց որ երկու պլատֆորմները դեռ պոպուլյար են ու որոշ պրոյեկտներ նոմա framework-ով, որոշ պրոյեկտներ նոմա core-ով։ Ոնց որ ձեզ ստիպված երկուսն պետք է սովորացնենք, բայց գրքում էլ երկուսն էլ կա։ Երկուսի մասին էլ խոսալու ենք, երկուսն էլ հասկանալու ենք ոնց աշխատում, որն է տարբերությունները եւ այլն։ Core-ը հիմնականում օգտագործվում է ասած intro կարճանը, core-ը օգտագործվում է հիմնականում web app-երի ժամանակ, երբ որ
ASP.NET-ով կայքեր ենք գրում, ոնց որ ինքը ավելի հարմար է, ավելի արագ է, Linux-ի վրա ինքը ամենաարագ web server-ն է։ Даже Node.js-ը, ինչ։ Հետո web-ի վրա ինչ է։ Այս internship-ից հետո նելու է ASP.NET internship, ու կտեսնենք էլի արդեն կախված ում որտեղ պատկերացնենք։ Ոչինչ չեմ խոստանում, հարմելու է այս internship, պլաներում կա այս internship։ Բայց հավանաբար այս internship-ից հետո կլինի մի հատ front-end internship, որ արդեն լրիվ Մարիամը կվարի։ Հա, որտեղ HTML, CSS, JavaScript ու իրանց library-ները ուսումնասիրեք։ Եվ դրանից հետո նոր կլինի ASP.NET internship-ը, հա, ասած մեկ ու մեջ կգնանք։ Հետո երևի կսկսի երկրորդ generation-ը, նույն ծրագրով։ Կամ չգիտեմ, կարող է նոր պլատֆորմա ինչ-որ որոշենք սովորացնենք ինչ-որ խմբի, բայց ես տենց այն ֆակտորը, որ դուք այստեղ եք ու successful եք ավարտեք, չի նշանակում, որ հաջորդ internship-ին դուք նույնպես հրավիրված եք, էլի, կարող է ձեզ ուրիշ գործնակ, ասեք գնացեք աշխատեք։ Բայց ես թվում է դա ավելի լավ է։ Okay։ Core-ը հիմնականում հա նախատեսված է web app-երի համար ու ինքը մի քանի անգամ Node.js-ից արագ է ու այդ թույն է իրականում, որտեղ այսօր ամենաարագը Node.js, նու, այսօր չի, նախկինում Node.js-ն էր, հիմա արդեն Node.js-ը չի, ASP.NET Core-ն է։ Հա, ու դուք սովորելու եք և նրա ֆունկցիոնալությունը, հա, functionality։ Հիմնականում իր լեզուն, որպես C# լեզու չի փոխվում դրանից, այսինքն ինչ որ դուք սովորելու եք հիմնականում բոլոր տեղերում նույնն է, լեզուն նույնն է մնացել, հա։ Просто օգտագործման մեթոդիկան է տարբեր, օգտագործման ֆունկցիոնալ ինչ-որ տարբերություններ կա, անուններն է ֆունկցիաների հաճախ տարբեր, լիբերի անուններն է տարբեր, հա, օրինակ սովորական .NET framework-ը ունենք entity framework-ը, այս մյուս դեպքում core entity framework-ը, հա, տենց փոխել են անունը։ Ընդորում դες ասեմ շատ խնդալու խնդիր է տալիս core-ի հետ կապված, վերջին ամբողջից հետո չեմ փորձել այս խնդիրը թե չէ, core-ով երբ որ app ես բացում, ինքը recognize չի անում, որ core-ի app ես բացել ու փորձում է framework-ի բանը քաշի, lib-ը քաշի, package-ը քաշի ու error է տալիս ու loop անում։ Ու տենց եթե դու experience չես ինչ որ չես ունեցել նմանատիպ խնդիրներ, չես ժողովում երբեք խիա խնդիր տալիս քո։ Բայց այդ ընթացքում բան կանենք։ Ընդհանուր առմամբ ստեղ ուսումնասիրելու ենք միջև որտեղ ենք ուսումնասիրելու։ Կարծես թե ուսումնասիրելու ենք միջև 23-րդ դասը, հա, ոնց որ թե 23-ն ենք միջև նայելու, դրանից հետո արդեն սկսում է VPF, ASP.NET-ը և .NET Core-ից էլ դե ընթացքում խոսել ենք, հա, բայց Entity Framework-ի մասին ոչինչ չեմ հիմա գտնում, այս հալա ոքես դրա։ Okay։ Նաև հիմա խոսում ենք մի քանի senior տարբեր ֆիրմաներից մասնագետների հետ, որոնք նույնպես հետաքրքրված են մեկ ելույթ անցկացնելու մեր մոտ, հենց որ հյուրեր ենք ունենալու։ Ծրագիրը հետևյալ ֆորմատով ենք անցնելու։ 2 ժամ է ցանկացած դաս, առաջին ժամը լինելու է lecture, երկրորդ ժամը լինելու է ինչ-որ practice։ 1 ժամ խոսելու ենք։ Հիմա օրինակ 1 ժամ անցել է, այս արդեն խոսելու թեմաս վերջանում է համարյա։ Այդ նայած որտեղ lecture-ը նախատեսված է 1 ժամի համար, հետո պետք է լինի practice։ Քանի որ սովորաբար practice-ի app-երը նստացնելն է, իսկ Visual Studio S Wi-Fi դուք հաստատ չեք կարողանա նստացնել։ Դրա համար այսօր practice չենք անի, մի քիչ կարանք ուղղակի շփվենք։ Հա, այդ ֆորմատով է գնել։ Մի ժամ lecture անելու, խոսելու եմ ես, հետո 1 ժամ practice անելու։ Երբեմն կախված, երբ որ guest ունենանք, լինելու է 40-40-40, այսինքն 40 րոպե lecture, 40 րոպե practice, հետո 40 րոպե ելույթ ենք լսելու, կամ հակառակ սկզբից ելույթ ենք լսելու, հետո lecture, practice, կապված հյուրից էլի ոնց կկարողանանք լսել։ Այդ exciting պահերը, հուսով եմ մենք Microsoft-ի տեխնիկական ներկայացուցիչին ստեղի կարողանանք համոզենք ինքը գա մեր այդ հանդիպի, մի քանի ֆիրմաներից էլ հուսով եմ կարողանանք ճյուղ մարդկանց համոզենք գա, տեսնենք։ Փորձենք հնարավորինս սպանանք։ Այդ այդպես։ Քեզ պետք է ասեմ նաև, app-ի
ափի մասին, որի մասին խոսացի երեխեքի հետ, մյուս ուրբաթ օրը ես ձեզ արդեն access կտամ մի հատ ափի, որը web ափի, website-ի, որտեղ Moodle-ի նույն բանը կլինի, համարժեքը կլինի մեր համար։ Հա։ Իդեպ դու տեղ եկես ով աստեղ Moodle install արել, ով է technical support Moodle-ի։ ICTS-ը չի։ Հենց իրանք են, թե ինչ-որ external team կա, որը սպասարկում Կարծում եմ իրանք են։ Հա։ Որտեղ ես 4 օր փորձեցի այդ Ինձ Moodle թվում է, որ install անել։ department-ում էլ ճիշտ է սկսել, բայց կարծում եմ պիտի որ իրանք լինեն։ Որտեղ Moodle մոտավորապես 4 օր փորձում էի install անել մեր սերվերի վրա, որ կարողանանք Moodle-ից հենց օգտվեինք, չեղավ install-ացիա ուղղակի։ Ապուշ խնդիրներ էր առաջանում, էլի։ Մատ հետաքրքիր կարելի է հարցնել, արդյոք իսկապես այդքան ապուշ համակարգա, թե իմ մոտ է ապուշացել։ Մի խոսքով։ Բայց մենք համարյա սարքել եմ, կեսը գրել եմ, մնացել է մի քիչ Outlook-ը իր թարմացնեմ, որ մարդկային լեզվով հասանելի լինի այն ինչ որ կատարվում է, դատաբազան համարյա վերջացրել է։ Այսքանը հիմա երևի թե կարող հարցեր տակ, եթե հարցեր ունեք, կամ կարող Skiller update եղա։ Ինչ? Skiller update եղա։ Ինչ skiller? Դել։ Հա, իդեպ, քո Office.com որ մտնես, կարող ես install անել Office 2016-ը, official։ Բայց ես քեզ խորհուրդ չեմ տա, որովհետև հայտնի չի դու այդ access-ը կշարունակես որ ժամանակ մնալ թե չէ, ու հենց access-ը դուրս եկավ քո Office-ը բան անելու էլի։ Չակտիվացրած է դառնալու։ Չնայած քոնը ըստ ամենայնի կմնա, բայց նավսակի հələ որ սպասի։ Okay. Yeah. Horseback riding. Okay. Hence որոշեմ գնալ։ Կզանգ։ Իդեպ դուք իրար կոնտակտներն եք կարող եք շատ հանգիստ ունենալ, ստեղ people up կա։ Այսա people, որտեղ ցույց է տալու եւ ձեր կոնտակտները, որոնց դուք add կանեք, հա, շփմանն ու հետո երբ որ աշխատանքային կապեր հաստատեք եւ այլն, հələ որ տենց խնդիր չեք ունենա։ Եվ կարողանալու եք տեսնել directory։ Այսա, directory Եվ ստեղ բերելու է բոլոր այն պրոֆայլները, որոնցի պետք է ձեր մոտ բերի։ Բերում է, հələ մտեք։ Հա, բերում է։ Մի հատ էլ չէր ցույց տա, ոնց մտար։ Այս կետիկների վրա է սեղմում, այդտեղից all apps եւ people։ Sign-in եղեք ձեր այն account-ը, որը նոր sign-in եք լինում։ Ինքը պրոստը կարող Outlook-ի set-up պետք է անեք, ենթադրում է։ Ինքնա որտեղ է։ Հա, դա նորմալ է, ձեր time zone-ն ա, ուրեմն ինչ ժամով ձեզ ցույց տամ ինչ։ Այստեղ ոնց որ Արմենիա չկա։ Կա, հաստատ կա։ Երևան Արմենիա չի։ Եկավ։ Եթե հետ գցեց Outlook, նորից այդ կետերը սխմեք ու people։ Կարող Outlook-ի mail client ձեզ տանի, էլի։ Okay, մտնում եք directories։ Գտա։ Ես բաղված։ Ինչ։ Ես բաղված եմ։ Ինչ չեմ։ Sorry for Sean, but
Քանի որ դուք դեռ չեք մտել Outlook, դրա համար ցույց չէ տալիս էս։ Is people-ը ինչ են կողմում։ Հա, ցույց է տալիս։ People-ը մտնում եք directory, Team member-ներից Հասմիկովա։ մի քիչ ներքև։ Շահազյան։ Այո։ Հա, ինքը դիզայները մեր մոտ։ Directory եւ Հիմա ցույց է տալիս 28 կոնտակտ, թե քիչ է ձեր մոտ ցույց տալիս։ 28։ Okay. Ստեղից դուք կարող մտնեք ցանկացած մարդու edge եւ ձեզ պետքա ցույց տա միած հենց հավես բան, նախ իր մեյլը։ Հետո հնարավորություն իր հետ ինչ որ միջոցառում, հանդիպում event կազմակերպելու։ Պլյուս ցույց է տալու են բոլոր խմբերը, որտեղ դուք ու ինքը կաք, եթե կաք իհարկե։ Ցույց է տալու մեյլերը, որոնք դուք իրար հետ ունեցել եք, ֆայլերը, որ իրար հետ կիսում եք ու իվենթները, որոնք միաժամանակ ունեցել եք։ Եթե see contacts detail տակ, Okay։ Ինչի՞ չի ցույց տալիս Roxy համարը։ Արուսը հանել է Roxy համարը։ Կրակ կանենք։ Հա, սենց է ցույց տալու իրականում։ Հերոսի համարները պահանջա, որ բոլորը պետքա դնեն։ Այ 3 պահանջ կա, մեկը մեյլն է, մեկը հերոսի համարն է եւ երրորդը նկարն է։ Աշոտը դեռ չի դրել։ Անպայման նկար եք upload անում, որովհետեւ կարող է դուք իրար անունները չհիշեք, կարող է, ես ձեր անունը կհիշեմ, հա, բայց նկարով կարողանանք հասկանանք ով ով է։ Եվ երկրորդը, երբ որ ինչ-որ մեկին մեյլ ուղարկեք, սիրուն դեռ ցույց կտա ձեր picture։ Այդ շատ հավես է։ Իսկ հերոսի համար նրա համար է, որ ես արագ կարողանամ գտնեմ ու դուք էլ մյուս member-ներին։ Հիմա օրինակ իմ հերոսի վրա, քանի որ login եմ եղած ես սպանով, այս account-ով իմ կոնտակտների մեջ ավտոմատ ձեր բոլորի այս տվյալները եկել է։ Դե որ ես search եմ անում, ինքը ոչ միայն բերում եմ հեռախոսի կոնտակտները, այլև այս կոնտակտները, դա շատ կայֆ է։ Մյուս բանը, որը շատ կայֆ է, Office 365-ի մեջ, ես այդ սայթերից ու գրուպաներից խոսացի չէ, հիշում եք, չէ՞, ամենասկզբում SharePoint-ի։ Հիմա այդ գրուպը people-ի որ կա, ինքը նաև ոնց որ իսկական խումբ է, մարդկանց խումբ, ոնց որ հեռախոսի մեջ կարաս group անես, նենց էստեղ ինքը group է, real group է։ Ու ես կարող եմ բռնեմ, օրինակ admin-ին mail անեմ, կոնտակտ անեմ, sorry, ես դա նկատի չունեի, Okay, ես իրավ երևի կլիկ անեմ, հա, ես կարամ իրա վրա կլիկ անեմ և այս մեյլին մեյլ անեմ, բոլոր admin-ի խմբի անդամները կստանան այդ մեյլը։ Բայց, ոչ թե կստանան իրանց մեյլի մեջ, այլ կստանան մի քիչ ուրիշ տեղ։ Հիմա Outlook մտնենք, տեսեք։ Այս groups-ը տեսնում եք, երբ որ դուք հեռախոսով կամ համակարգչով login եք, այս groups-ը մնալու է, ինքը միակ պապկա է։ Ստեղ project-ներն են։ Հիմա եթե ես admin-ներին mail անեմ, ինքը այստեղ է գալու։ Հա? Պատկերացրեցիք։ Դրա համար դուք IS internship C# խնդրում եմ, որպեսզի հիմա տեսեք այն մեյլերը, որոնք ձեզ եկել է, ձեր անձնական post-ին, եկել է նաև ստեղ։ Հա? Իրան պրոստը կարակ աչ կլիկ տակ, ոնց ենք իրան favorite սարքում, հա? Իմոտ չի բերում։ Գրուպերը չի։ Հա։ Իմոտ չի բերում։ Եվ իմոտ արդեն favorite-ի մեջ է։ Մի խոսքով, հետևում եք այս գրուպերի մեջի, այդտեղ եկած նամակներին ձեր Outlook-ի մեջից, որտեղ ես հաճախ նամակները հենց այս ընդհանուր նամակները ուղարկելու եմ ստեղ։ Հա? Անհատական չեմ ուղարկելու։
որպեսզի բոլորը shared տեսնեք էդի։ Այստեղ կարող եք նաև member-ները տեսնեք, որոնք այս group-ի մեջ են, հեսա 8 հոգի ենք։ Բայց մի հոգի, չէ, 7 հոգի ենք, մի հոգի էլ պետք է ավելանա։ 9 հոգի պետք է լինենք։ Okay։ Չեմ անում ինչա, բայց այս կարմիր նշանը դու հանի, հասան խի։ Հավոր այդ կարմիր նշանը կա, օրինակ եթե ես եթե դու դրեցիր տենց, ես օրինակ Skype call քո հետ չեմ կարողանալու անել։ Կամ քեզ չեմ կարողանալու meet-ն արտալ։ Պատկերացրեցիր։ Պետք է արա միայն այն դեպքում, երբ որ դա պետք է։ Մյուս անգամ Skype for Business-ն է ցույց կտամ ոնց օգտվել, պրոստը չեմ կարող լոգին անել, իմ համակարգչի մեջ պետք է արդեն ցույց տամ։ Sense general ինչ որ sneak peek-էր ով ում բարեկամն է։ Եթե մտնում եք Teams չի բացում, այս open in SharePoint-ը միշտ կա։ Սխմում եք ինքը այդ նույնը բացում է SharePoint-ում 100%-անոց աշխատում է, էլի Teams-ը մի քիչ մի թեթև հələ տենց error-ներ ունի, երբեմն խնդրեմ առաջացնում, ստեղ կարող հանգիստ ստերից քաշեք, հա? Okay։ Բայց հիշեք էլի SharePoint-ով ոչինչ upload չեք անում, upload եք անում Team-ում, okay։ Ու մի բան էլ, երբ որ դուք channel-ի մեջ conversation-ում ինչ-որ file եք touch անում, այդ file-ը ավտոմատ գնում է նաև այս file library-ի մեջ անցնում, okay։ Հիշեցիք դա։ Twin։ Իսկ չեմ տեսնում ձեր channel-ը։ Всё։ Այս է ձեր party channel-ը։ Այդքան ուզում եմ։ Այսքաններ հիմա երևի դուք կարաք հարցեր տաք կամ կարաք իրար հետ ծանոթանաք, իրար հետ կարաք, չգիտեմ, կոնտակտներով փոխանակվեք, եթե ուզում եք։ Հարցեր կա։ Like it's be welcome. Yeah. Kind of already moving because zero. Job progress designer. Apartman ismi enhancement job. Sorry. Primitive offset. Կուրսը նենց է սարքած, որ հենց 0-ից էլ նախատեսված է։ Իրականում դու էլ C# չգիտես, չէ՞։ Ստեղ ոչ մեկ C# չգիտի։ Ծուր արխային է, հի։ C++ մի քիչ դու գիտես, չէ՞։ Հա, մի բան։ C ու C++-ի տարբերությունը այդ OOP-ն է, որը C++-ում կա, դա չկա։ Բայց գործնականում արի անկեղծենք C++ գրողների մեծ մասը տենց չի, որ OOP-ի վրա է նստած։ OOP-ը որ գրում է, շատ արագ անցնում է Java կամ C#։ Որտեղ OOP-ն C++-ում այդքան էլ հարմար չի մեր մեջ ասած։ Ինքը մաքուր OOP չի դա, չի կարելի ասել C++ OOP լեզու է, գիտեք դա։ Ինքը հիբրիդ է, ինքը functional programming-ի ու OOP-ի հիբրիդ է։ Ինքը pure OOP չի, pure OOP-ը Java-ն, pure OOP-ը C#-ը, բայց ոչ։ Մի հատ էլ հետաքրքիր բան ասեմ C#-ի հետ կապված, ոնց եք մտածում, ով է C#-ի պապա լեզուն, то есть ում հիման վրա է գրվել C#-ը։ Նա ինքը մի քանի լեզուների միքս է, դա նորմալ է, բոլոր լեզուներն են մի քանի լեզուների միքս, բայց իր հիմնական պապան ումից եկել է Java-ն է, այո։ Java-ն։ Հակառակ չի։ Java-ն է։ Ոնց է ստեղծվել C#-ը։ Ուրեմն Java-ն independent մի հատ vendor-ի արտադրանք է եղել։ Ու Microsoft-ը լիցենզիա է ունեցել օգտագործելու իր մինչև 2000 թիվը ոնց որ թե 98 թիվ ինչ որ այս թվականները։ Հետո Oracle-ը որոշել է առնի Java-ն։ Oracle-ը առել է Java-ն ու ասել է Microsoft-ին goodbye, չեմ տալու քեզ լիցենզիա։ Ու քանի որ Microsoft-ում արդեն հիմնական պրոջեկտները այդ սինտաքսի լեզուներով էր, Microsoft-ը որոշել է անալոգը ստեղծի Java-ի, որ կարողանա իր task-երը ավարտին հասցնի։ Ու շատ բաներ հենց Java-ով է ստեղծված։
Կայֆը այնա, որ այսօր այնքան է C# աճել, որ մարդիկ մտածում են հակառակն է։ Java-ն է ստեղծվել, բայց Java-ն իրական 90 թվականին է ստեղծվել, իսկ C#-ը 2000-2001-ին է եղել։ То есть 10-11 տարվա տարբերություն կա իրենց մեջ, չէ՞։ Չնայած հիմա, եթե անկեղծ լինենք, ապա բոլոր ծրագրավորման լեզուները կարելի ասել C#-ի հետևից են վազում։ C# համարվում է մեկի հաջորդ տարի ռիլիզում տեսնես բոլորը հանել են։ Հիմա C#-ը ամենա-wide ծրագրավորման լեզուն է, չեմ վախենա այդ բառից արդեն։ Իր հնարավորությունների չափ հնարավորությունեցող լեզու երևի արդեն low level-ի լեզուներն է սկսում, մեկ էլ C։ C# անցավ Java-ին ես։ Շուտվային ցանց է։ Շատ բաներ կա, որ C#-ում կա, այնտեղ չկա դեռ։ Օրինակ դելեգատները, որոնք C#-ում մտել են մոտավորապես մի 5-6 տարի առաջ, անցած տարի մտավ Java-ը, վերջապես, երկար բողոքելուց հետո։ Ինքը աշխարհում երրորդ թե երկրորդ ամենաշատ օգտագործող լեզուն է, տարբեր ռեգիոններում տարբեր ձևով է, էլի։ Իրանով հնարավոր է գրել ամեն ինչ, թե mobile app-եր, բոլոր պլատֆորմներ, թե Android, թե iOS, թե Windows, թե desktop app-եր, այդ Excel-ներ կամ MSI-ներ, թե web կայքեր, թե API-ներ, թե command line ինչ-որ script-եր, թե bash script-եր, թե bun script-եր, դուք ասեք, Linux-ի script-եր, մի խոսքով ամեն ինչ հնարավոր է իրանով գրել։ Ինձ որ իդեպ մի հատ հետաքրքիր բան ասեմ, C# երևի միակ ծրագրավորման լեզուն է, որը թույլ է տալիս web ծրագրավորման մեջ JavaScript ընդհանրապես չօգտագործել։ Ու միևնույն ժամանակ որակ շատ չկորցնել, էլի։ Մի քիչ շիտ է, ժամանակատար ու ծախսատար, որտեղ սերվերը դա սկսում ծանր աշխատել, բայց PHP-ով դա հնարավոր չի անում, տպնվում է, Java-ն չի թույլ տալիս ընդհանրապես դա անել, Node.js-ը դե լրիվ JavaScript է, Node.js-ը հնարավոր չի գրել, կայք առանց JavaScript-ը։ Իսկ C# թույլ է տալիս, որտեղ իր view engine-ը այդ JavaScript չի։ Իր view engine-ը կոչվում է Razor, կամ Razor, շատերը Razor են ասում, Razor-ը բայց արտացքում, ինքը լրիվ ուրիշ բան է, engine-ը, որը թույլ է տալիս front-end-ում C#-ով կոդ գրել։ Ու ինքը սերվերում մոդիֆիկացումը հենց դառնում է HTML ու CSS ու գալիս է։ Իսկ էֆեկտիվությունը մեծ է, Չէ։ User-ի համար։ Չէ։ Արագություն բանը։ Չէ, JavaScript-ի չի պայքարում։ Տարբերությունը հետևյալն է, ամբողջ գործողությունը արվում է server side-ում, էլի։ Այդ արագություն չի տալիս user-ի։ Չէ, ոնց արագություն տալիս user-ի։ Իսկ եթե դու ինչ-որ մի կայք ես սպանում, բացում, կոմոդ ավելի երկար անում, որտեղ generation-ը JavaScript-ի JavaScript-ի կոմոդի մեջ է։ Չէ, հիմա նայ, եթե դու ուզում ես ինչ-որ անիմացիա սարքես, գրում ես դա C#-ով, ինքը վերածում է դա CSS-ի, ու այդ ամբողջ CSS-ը պահում է ու ինչ-որ web handling-ը անում on time, plus REST ահագին օգտագործում։ REST-ը գիտես ինչ է։ Այդ ահավոր դանդաղացնում ամեն ինչ։ Իսկ JavaScript-ում դու լիքը CSS ես նախ խնայում, հետևաբար file reading process-ն է քչանում։ Եվ պլյուս դու աշխատում ես հենց բուն DOM-ի հետ, C#-ում դա հնարավոր է, բայց էֆեկտիվ չի։ Այսինքն, եթե խնդիրը հետևյալն է, որ ինչ-որ logic mass կա, вообще ASP.NET-ի գաղափարներից մեկն է, որ logic համակարգության պետք է C#-ով գրել, պետք չի JavaScript-ով logic գրել։ Даже վալիդացիա եւ այլն C#-ում են անում, որը հետո գալիս է դառնում է JavaScript։ Հա, այդ առումով այսինքն ինքը արդյունավետ է։ Պլյուս ինքը ասինխրոն ծրագրավորման հնարավորություններ ունի եւ ASP.NET-ի հիմնական ասինխրոն աշխատում, դրա համար ինքը շատ արագ է։ Ինչ բանի մանդատի չիմացին ես հայել։ Եթե վերջում ստացվում ես, որ չգիտենք որտեղ եք եկել։ Okay, Madatech-ը ֆիրմա է, որը հիմնադրվել է 2 ամիս առաջ, 3 ամիս առաջ։ Հա, 3 ամիս առաջ։ Մայիսի սկիզբ, չէ, մայիսի սկիզբ, 3 ամիս առաջ եւ ինքը ի սկզբանե
ասենց ասեմ, այն ինչ որ դարել է Madatek, սկսել է հունվարից ու զարգացել հասել է Madatek-ին, սկզբում ինքը պետք է լիներ Office 365 վաճառող ընկերություն։ Հետո մի քիչ լայնացավ իր սկոպը գործունեության ու ինքը հիմա IT լուծումներ առաջարկող ընկերություն է փոքր միջին բիզնեսում։ Մենք Հայաստանում ներկայացնում ենք 70-ից ավել բրենդներ, պաշտոնական վաճառողներ ենք իրանց, հա, ու թե hardware ունենք, թե software ունենք, թե ինչ-որ սերվիսներ ունենք, banking սերվիսներ ստացվում։ Իդեպ մենք այդ launch ենք արել արդեն։ Կարող check out անեք։ Թիմացը։ Կոմովա։ Չեմի։ Նույն դե դոմենի վերջի բանն է, էլի։ Չորս կոցո։ Ճիշտ եմ, չէ՞ գրել։ Մա, դա, թեք, կետ մի։ Դիման տավլացին երեք տարբեր։ Չտարբերություն չկա, ինքը նույն բանի պետք է։ What's the difference? Ես ես կայքը սարքելուց նույնիսկ էջ եմ օգտագործել։ Այս մեր 4 հիմնական սերվիսներն է, որ անում ենք, tech support ենք անում համակարգչային, hardware ենք ծախում, technical training ենք անում ու cloud ենք Հայաստանում զարգացնում։ Ընդ որում դες ասեմ շատ կամպանիաներ կան, որոնց մենք փորձում ենք հենց migrate անենք cloud դեպի, որտեղ Հայաստանում սա on-premise է։ Այստեղ կարող բրենդներ ուսումնասիրեք, որ մենք ունենք, իրանք շատ են, ես ցուցակը իրականում ահագին մեծ է։ Եվ It's Հայաստանում հանդեր։ 6, 7, 9, 10, 11, 12, 13, 14, 15, 16, 16 անգամ 4 արեց 70, չէ, 50, քիչ աստեղ, քիչ է դրված, մենք 70-ից ավել ունենք, չէ, Հայաստանում, սրանք բոլորը Հայաստանում։ Դե մեր ոնց որ ամենագլխավոր պարտները Microsoft-ն է, հետո մեր համար շատ կարևոր է Dell-ը, ու հետո մնացած արդեն գալիս է։ Չէ, խանում բայց։ Վերևաճառ։ Իդեպ Amazon-ի cloud-ն ունենք։ Համ Azure ունենք, համ Amazon-ի cloud։ Hardware է, վաճառում HP Intel-ը։ Հա, իրանցը notebook-էր, հեռախոսեր, նու, իրանցը կոնկրետ հեռախոս չկա, բայց որտեղ կա։ Խանութ էլ ունեք, դեռ։ No, մենք B2B ենք աշխատում միայն։ Ըստ բիզնեսը, եթե իրան պետք է hardware, մենք իրան վաճառում ենք hardware։ Տենց հլը որ չունենք, մոտ ապագայում հուսով ենք ունենանք online shop, որտեղ կարողանանք կսկսենք արդեն վաճառել նաև B2C մարքեթինգ։ Դե C# ենք գրելու։ Այդ չգիտեմ դուք կհասցնեք գրեք թե չէ, մասնակցեք պրոյեկտին։ Հուսամ կհասցնեք։ Հուսամ մի քիչ մենք ուշ կանենք։ Բայց դա լիքը improvement-ների հենց հարցեր կա, հենց որ հա պետք է լիքը զարգացնել։ Մեր core value-ները իդեպ մեկը ստեղագրված, մեկը ստեղագրված չի։ Առաջինը մեր հիմնական բանը improving environment improves productivity։ Այս գաղափարը ես դեռ Microsoft-ից առաջ եմ տանում, որ Microsoft-ը դեռ այդ ժամանակվանից։ Ահավոր կարևոր է, որպեսզի environment-ը, միջավայրը մոտիվացնող լինի, ահավոր կարևոր է, որ միջավայրը մարդուն փուշանի աշխատելու։ Մարդը պետք է երազի գա գործի տեղ, որտեղ իր դեսկը իրան է սպասում, պետք է ամեն օր երազի այդ դեսկի առաջ նստի աշխատի։ Ու ոնց որ այս դեպքում մենք խոսում ենք հիմնական IT environment-ի մասին։ Իդեպ ձեզ ասեմ, բոլոր ովքեր աշխատանքի կանցնեն ձեզանից Madatek, կորպորատիվ նոթբուքեր են ստանալու, ուզեք sneak peek անեմ, ինչի մասին է խոսքը։
Okay. Այս նոթբուքն եք ստանալու։ Ну, այսինքն նախնական պլանավորված է, սա ասենց ասեմ, որ հետո չասեք, բա դու ասում ես։ Նախնական մենք այս նոթբուքից ենք ուզում ձեզ առնենք։ Ну, ոչ միայն ձեզ բոլորի։ Դեպս իմ ամենասիրած տեխնիկայի գովազդը։ Ուսով եմ մոտիվացնով էր։ Վերջապես ես անիմացիա։ Բայց կարող է տենց լինի, որ դելի ինչ-որ latest ինչ-որ բան վերցնենք, կամ... Բայց ես սրա համար եմ պայքարում, էլի պայքարում սենց լինի, ոս ինքը չափազանց հանգա։ Ինչ? Demo վերսիոնը։ Ինչ է։ Demo վերսիոնը նա չտես բացմս ծով մեջ թվին ապած, սենց գալիս ես ալում ես պրոդուկտը, տանկով մեն տանակի։ Չէ, իրականում ինքը Mac-ի direct կոնկուրենտն է ու եզակի երևի նոթբուք է, որ թեստերները ընդունում են, որ Mac թե Surface արժի քննարկել, էլի։ Դե մյուս նոթբուքերի դեպքում այդ մի քիչ ասում են բան անիմաստ հարց է բան սենց, այս երևի միակ նոթբուքն է, որ իսկապես քննարկման ենթակա հարց է, էլի։ Ու մի խոսքով մենք illegal ճանապարհով ենք հիմա Surface առնում։ Հա, արևում Հայաստանում Microsoft-ը legal չի թողում գնել Surface, բայց ինքը շատ թանկ է։ Մնում է մենք աճենք մեծանանք այնքան, որ կարողանանք դες քննարկման առնել։ Ինչ? Որ մենք direct տեսակի կա 15 ինչով 15 ձևի։ Հավանաբար 13 կվերցնենք, 15 չկվերցնի։ Դե առնելուց կհարցնեք էլի։ Չէ, իրականում չէ, որովհետև դուք 15-ի գները տեսել եք։ Ուր է, ինչի բացում դու։ Իսկ սա 15 կեսինը սկսում է 2000։ Քարը դա է։ Ձեր համար է ինչ է։ Okay, հենց հիմա նայենք։ Հենց $1000 Եթե մենք վերցնում ենք 13 դյույմ, ասենք, սենց պարամետրերով, մեզ այնց ուզում է $2500։ Հա, SSD-ա, բացառապես SSD-ա։ Եթե վերցնում ենք, տես, եթե վերցնում ենք այս պարամետրերով, մեզանից ուզում է $400 թանկ։
Հա դու մոռացի որ դու մենակ ես այդ ամբողջ թիմում էլի։ Դրա մենակ իրան դրանից։ Так, ինձ հետաքրքիր իսկ սա ինչ արժի։ Այս ավելի էֆեկտիվ տարբերակ է։ 8 GB RAM 256։ Ես համաձայն եմ բանի։ Չի 16-ին 256-ը կամ 128-ով նա չի լինում։ Ամենակ մինիմալ 500-ն է։ Սենց է, հա։ Չի, իրականում ասեմ ձեզ, միևնույնն է 15-ը այդ 15-ը չի։ Ավելի փոքր կլինի։ Ավելի փոքր է։ Որտեղ իրենց ռամկաները փոքր կլինի։ Ռամկաները չի մենակ խնդիրը, ինքը ոչ թե 16-9 բանով է, հարաբերակցությամբ է, այլ 3-4 հարաբերակցությամբ է։ Ինքը երկար ու ավելի։ Ուրեմն ահագինն է, հա, մոտ մի այսքան է ինքը, այսպես։ Մի քիչ երկար։ Ահագին բան է, իրենց որ 13-ն ու 15-ն այն է, շատ մեծ տարբերություն չի տալիս իրականում։ Ու չեմ կարծում, որ այս այն էկրանն է, որով կարելի է եթե մեծ էկրանին գործ կա անել, ավելավա էքստերնալ մի հատ էկրան պահել ու այդ էկրանով աշխատել։ Ես պրստ կատեք եմ։ Մի խոսքով, իրականում սա իմ երազանքն էլ է, ես եմ շատ ուզում ես սարքեց ունենամ, ու սա երազանքից միասին կհասնենք։ Երկու տարի է կոմպես չեմ փոխում, որ սրա ինձ առնեմ։ Okay. Ես մի երկու հատ հարց ունեմ, ուղղակի որ մի քիչ ուշ եմ եկել, ուզում եմ իմանալ ինչ կարևոր բաներ կան, որ ստեղ պետք է ես իմանամ էլ, ես մեր բանի հետ կապված։ Դու որ մասից ես հասել ասա։ Դե ինչի մասն եմ խոսում։ Հասել էի այս թիմերին, արդեն ուղղակի ես նայեցի չկարողացա գտնել այդ գիրքում եկել են լեսոնները, որ պետք է նայեի ինչպես է։ Թիմի մեջ մտնում ես։ Ահա։ Դա ինձ առաջ ալտուց եմ խոսացել, ոչ ինչի չի խոսացել։ Մտնում ես Teams, մտնում ես այն թիմը, որը մեր C#-ն է։ Այնի խոսանք է դա։ Հա, իրական Մարիամին էլ է պետք օգնել այդ հարցում, ինքը մենակ չի ձգում էլի։ Բայց ես իրեն չեմ ուզում օգնել, որտեղ ես չեմ ձգում։ Ես կօգնեմ։ Հաճելի օգտակար կլինի։ Ահա։ Okay, open up to. Այդ պրոստը կզվացատում ով բարեկամ, հա։ Հա դու թիմը չես եղել, երբ որ մենք խոսում ենք։ Okay, դու կարաս ստեղ conversation-ներ վարես, ստեղ պետք է ուշադիր լինես, որտեղ երբեմն երբ որ նոր ակադեմիկ հարցարներ ստեղ ուղղ գրելու ես, reminder-ներ բան ամեն ինչ, upload-ներ կարաս անես, դաժե connect կարաս թիմի հետ անես, մազան կտա էլի։ Files-ի մեջից տեսնելու ես բանը, ֆայլերը, որոնք general-ին է վերաբերում, ստեղ արդեն channel-ները ինչքան շատանան, անում է channel-ը եւ պապկին անում։ Ուստեղ եթե ուզում ես ինչ-որ մեկին mention անես, շնիկի նշան ես գնում, ինքը քեզ տարբերակներ բացում է չանես։ Եթե ուզում ես personal, այս chat-ն ես մտնում։ Ընդհանրապես մենք որտեղով է գալու ինչ-որ բան է, հիմնականում ստեղով ենք մենք կոնտակտ։ Չէ, ես ասացի Moodle-ին learning management tool ենք սարքում հիմա, որը որտեղով ելնելու է։ Chat-ով դու կարաս direct message-ներ անես։ Հասկացա։ Teams-ից դու կարաս մտի հետ Teams։ Կարաս հազա team բացես եւ ստերից կարաս եթե 3 կերպ սկսում ես, կարաս դրա channel բացես։ То есть եթե դուք ինչ-որ communication հարց ունեք, կարող եք հազա channel բացեք կամ team բացեք։ Որտեղ դու չես դու։ Actually in դեպքում այդ գործնական չի, որտեղ ես շեշ ադմինիստրատոր եմ ու ամեն ինչ կարամ չեք անեմ։ Չէ, ես direct չեմ կարող մտնել ձեր team, բայց ես կարող եմ այդ data-ն backup անեմ։ Հենց որ եթե ինձնից թաքուն նորմալ է, ես էլ իմ ֆիրմաներում միշտ մենք բանա, ոնց որ մի level-ի մարկանցով միշտ higher level-ի բան բացել ենք, այդ նորմալ է։ Այդ բոլոր տեղերում է։ Անառողջ է, եթե դա չկա, տենց։ Messenger-ը ինձ թվում ավելի հարմար տարբերակ է։ Որտեղ մնացած դուք ստեղ ինչ անեք, ես կարամ access տանեմ։ Всё, որովհետեւ քոնը չէ։ Հա, այդ ենք խոսացել։ Եվ Skype for Business-ը, Outlook, բան այդ կալենդարը ստեղ է, չէ՞ որ խոսում ենք։ Հա։ Դրանք հետևի։ Լավ, մերսի շատ։ Անդեր մտնում ես syllabus-ը, այդ link-ով մտնում ես ամբողջը նայում ես, պլյուս անդեր երկու chapter-ը գրում կա։ Հաջորդ հանդիպումը շաբաթ օրն է, ուրբաթ եմ մտածում, շաբաթ օրն է։ Շաբաթ ժամը 6-ին։ Մենակ վիդեո ենք, չէ՞։ Չէ, անդեր երկու chapter-ը գրում։
Այնտեղ արդեն դուք երկրորդ դաս եք, էլի ոնց որ գալիս եք։ Всё։ Սա կարելի է հաջորդել արդեն։ Իսկ ես երբ սպասեմ նորության։ Այն մյուս հարցով, Հա, ջան, այդքանը ինչ Մոտավորապես։ Մարիամից է կապված, ես պիտի իրան դիմեմ։ Չէ, ինքը քո հետ պետք է կապնվի։ Ինքը գիտի արդեն քո մասին, ինքն էլ է քոպես excited։ Վայ, ինչքան լավ է։ Հա։ Լավ, հուսանք։ Ասի, չէ, կլինի, հաստատ կլինի։ Այդ գիտես ոնց, հա, սա շատ լավն է, ես իրան շատ սիրում եմ։ Ուղղակի դա իմ համար այն վերջն է, էլի։ Մենք հենց հիմա միայն շատ մեծ պրոյեկտ ունենք, որը իրար համար գծացավանք է դարել հաստ մենեջմենթի պահերը, ինքը շատ արագ